Հայաստանի Հանրապետության ամբողջ ժողովրդի եւ հաջորդի աննից որոշելու Հայաստանի սահմանների, տարածքների անցյալի կամ ապակայի հարցը։ Դրանք հարցեր են, որ սահմանադրորեն մինչև իսկ ամրագրված է, դա մեր սահմանադրության 205-րդ հոդվածն է, որ սահմանների փոփոխությունը միայն հանրաքվեի միջոցով կարող է տեղի ունենալ։ Եվ բազմաթիվ բաներ։ Իսկ այն, որ դա տեղի ունեն փոփոխություն, այդպես է, որովհետև կրկնում եմ, վարչական սահմանները դրանք օրինական սահման չեն, եւ այլ սահմաններ է եղել Հայաստանի Հանրապետությանը։ Մի շատ կարևոր իրադարձություն տեղի ունեցավ, գիտեք, ամսի 14-ին ընտրությունները Թուրքիայում, 28-ին կլինի երկրորդ փուլը, անձամբ ես իմ անձնական տեսակետով հանդես եմ եկել եւ կտրել եմ, հիմա էլ գտնում եմ, որ Էրդողանի հաղթանակը մեզ համար ավելի ձեռնատու է, որովհետև սին են այն հույսերը, որ իբր ընդդիմությունը ավելի քաղաքակիրթ է, ավելի արևմտամետ, նա կարող է Հայաստանի հետ հարաբերությունները կարգավորի։ Չկա նման բան, միգուցե արևմուտքի նկատմամբ ինչ-որ տարբերություններ ունեն, բայց Հայաստանի Արցախի հարցով միանշանակ իրենց դիրքորոշումը նույնն է։ Ի դեպ, ես իմ հանդիպումների ժամանակ Միացյալ Նահանգներում դա եւ ամերիկացիներին եմ ասել, որ հույս մի տացեք, որ նախ առաջին ասել են, որ Էրդողանն է հաղթելու, դեռ ամիս առաջ եմ դա ասել, երկրորդը, եթե Քլեքչտար օղլուն էլ հաղթի, ավելի լավ չի լինելու ձեր նկատմամբ Թուրքիայի վերաբերմունքը, որովհետև դա թուրք ժողովրդի ատելության արտահայտությունն է արևմուտքի նկատմամբ։ Հիշեցնեմ, որ թիվ 1 երկիրը, որին ատում են եւ բոլոր հարցախույզերը տալի, դա Միացյալ Նահանգներն է Թուրքիան, դա անգամ Հայաստանը չի։ Հանա։ Շատ կարևոր է, այստեղ առաջիկա, կարծում եմ, ամսվա ընթացքում ավելի կար զարգացումները Ռուսաստան-Ուկրաինա ռազմաճակատում։ Մենք բազմից ենք սրա մասին խոսել, որովհետև դրանով արևմուտքի վերաբերմունքը հաճախ պայմանավորված հարավային Կովկասի նկատմամբ եւ Հայաստանի նկատմամբ, իսկ դա շատ կարեւոր հանգամանք է, ով էլ ինչ ուզում է ասել։ Իհարկե, առաջնայինը մենք մշտապես հանդես ենք եկել, որ Հայաստանը պիտի ամեն ինչ անի վերակերտելու իր բանակը եւ պետականությունը, ցավոք սրտի Հայաստանի ինքնիշխանությունը գրեթե ամայացված է, ցավոք սրտի, եւ գիտեք, ազգային ժողովրդական բևեռի հիմնական խնդիրներից մեկը ինքնիշխան պետականության վերականգնումն է, եւ Արցախի հարցի եւ այլ հարցերի լուծումը առաջի հանրապետության հետ իրավահաջորդության սկզբունքով։ Այսինքն, եթե կան վեճեր, իսկ այդ վեճերը կան բնականաբար, դրանք քաղաքակիրթ խաղաղ ճանապարհներով կարող է լուծումը ստանալ, մասնավորապես ինչպես ասենք, այլ միջազգային դատարանի միջոցով կողմերի դիմելու պարակային որոշել, թե որն է Հայաստան-Ադրբեջան սահմանը, այդ թվում նաև Արցախի ճակատագիրը, որովհետև ինչքան էլ ներկայ իշխանությունը խորամանկություն անի, ակնհայտ է, եթե մենք սովետական Ադրբեջանը ընդունում ենք եւ սովետական Հայաստանը ընդունում ենք որպես հիմքեր այս հակամարտությունը լուծելու, նշանակում է մենք ճանաչում ենք ոչ միայն Արցախը որպես Ադրբեջանի մաս, այլ նաեւ մենք խնդիրներ ենք ունենում անկլավների հետ, մենք խնդիրներ ենք ունենում հետագայում մեր դեմ ներկայացված հայցերի, որտեղ դրանով մենք ճանաչում ենք եւ որ Հայաստանը գոնե անուղակի ներկայություն է ունեցել Արցախում, ինչպես իրենքին ասում, օկուպացրել է եւ այդ տարածքները օգտագործել եւ այլն եւ այլն։ Դրա համար խնդիրը պիտի ունենա ավելի ընդգրկուն լուծում։ Արցախի վերաբերյալ մենք մնում ենք հաստատակամ մեր այն դիրքորոշման մեջ, որ միջազգային խաղապահների ներկայությունն է, որ կկարողանա կայունացնի իրավիճակը։ Կայունացնի, մենք չենք ասում, որ դրանով կլուծվի, որտեղ լուծվելը ավելի բարդ գործընթաց է, արդեն ասեցին ինչ իրավաքաղաքական հիմքերի, բայց ակնհայտ է, որ ռուսական այսպես կոչված խաղապահները ի վիճակի չեն եւ նաեւ այդ քաղաքական կամքն էլ չկա խնդիրները լուծելու։ Ավելին, մենք տեսնում ենք, որ Թուրքիայի ու Ադրբեջանի ազդեցությունը շատ ավելի գնալով օրստերը ուժեղանում է Ռուսաստանի վրա, մասնավորապես վերջի օրինակը վերցնենք, Իրանի եւ Ռուսաստանի միջև երկաթուղային կապի վերաբերյալ
փաստաթղթի ստորագրումը, որը բնականաբար պիտի անցնի Ադրբեջանի վրա, ցանկանում է Ադրբեջանի դիրքի եւս մի կարևորում այդ հարցում եւ այլն։ Դրա համար մենք գտնում ենք, որ առաջի փուլում որպես հրատապ միջազգային խաղապահների տեղակայումը անհրաժեշտ է, որտեղ անձերի փոփոխությունով չի, քաղաքականության փոփոխություն է պետք, իսկ հետո արդեն իսկապես միջազգային իրավունքի հիման վրա խնդիրների լուծում, իսկ միջազգային իրավունքը հնարավորություն տալիս է Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության վերականգնման հիման վրա լուծել մեր խնդիրները։ Նու առաջեմ այսքանը փոխանցեմ պարոն Սեֆիլյանին, ինքը իր Ողջունում եմ, փորձեմ սկսել